Միևնույն ժամանակ այդ փուլում նաև ես ենթադրում համադրելի էր աճը վաճառքի, առուվաճառքի, թե համադրելի չէր։ Հա։ Վաճառքին էլ էր բարձրացել այդպես։ Իհարկե։ Սենց էր, հիմնականում այդ ժամանակահատվածում գնում էին ռուսներ, ես տենց գործարք ունեցել եմ։ Առնում էին, հա, նկատում ես։ Ինքը, օրինակ, մի հատ ռուս մարդ էր, բիզնեսմեն մարդ էր, Վրաստանում էր տուն առել այդ ընթացքում, Թուրքիայում եւ Հայաստանում։ Ինքը ստեղ 3 հատ բնակարան գնեց, վարձով հանձնեց ռուսներին, գնաց Ռուսաստան։ Էլի այդ թանկ գնով հանձնեց վարձով։ Դե բա ոնց։ Հա, բա, Իրանք իրանց վրա էլ են, էլի, Բա, փող ախպեր աշխատում, ջան։ ախպեր։ Այդ այն կողմնորոշվող բիզնեսմեններից էր, որ միտեղ սկսում է եկամուտը ավելանալ, իր միջոցները բերեց ստեղ։ Պարզ է, եթե Ֆիլիպիններում տենց պրոբլեմ լինի, գնա Ֆիլիպիններում կառնի, տենց։ Օրինակ, երբ որ մարդիկ լավ, բիզնեսմեններ եթե են։ շատ փող ես ունենում, կարաս օրինակ տենց բան, օրինակ Ավինյանին խորհուրդ կտանք, այդ բիթքոին, ախպեր ջան, էդի մի քիչ խախուտ մոմենտ է։